Ըստ ձեզ, այսպիսի հանրահավաքներով հնարավոր է հասնել արդարության, որին ձգտում է մեր ձևով շարժումը։ Չգիտեմ, մենք ուզում ենք, որ արդար եղնի ամեն ինչ։ Հիմա անարդարությունների շատ եք հանդիպում։ Սա անարդարություն է մեր Հայաստանում։ Կոնկրետ Սամվել Կարապետյանը ըստ ձեզ որևէ հակաիրավական քայլ արել է, որի համար Ոչ մի բան, նրանից արդար մարդ չկա, սաղին օգնում է։ Չգիտեմ ինչ Նաև ասեմ։ եկեղեցականների համար են այսօր այստեղ, երեք Հա, բայց այն չի, հենց ինձ Որովհետև ցանկացած քաղաքացու կարծիք շատ կարևոր է մեզ համար, և եկեղեցականներ այս պահին ունեն կալանքի տակ, երեք սրբազան հայր է այս պահին անազատության մեջ։ Ինչ եք կարծում, եկեղեցու դեմ արշավը մինչև ուր կարող է հասնել, քաղաքացին արդյոք լուռ է լինելու մինչև վերջ։ Դե լռում են էլի սաղն էլ։ Դուք հիմա ինչ կոչ կանեք քաղաքացիներին, որոնք ուղիղ եթերով նայում են մեզ։ Ոչ մի կոչ։ Մենակ արդարադատություն ենք ուզում, որ արդար դատվի։ Որ անմեղ մարդկանց չնստացնեն։ Ըստ ձեզ կլինի այդ արդարադատությունը Փաշինյանի իշխանության օրոք։ Երևի չէ։